Եթե գնալ աշխատանքի շատ շուտ, իսկ վերադառնալ աշխատանքից շատ ուշ, ձեր բնակարանը միշտ մաքուր կլինի։ Եթերում մամայի բացն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը եւ շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ process-ը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ եւ օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի է ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի եփածն ուրիշ է։ Այսօր մեր խաղը սկսվում է եւ Ռամը մեզ օգնական, տեսնում ենք, որ այստեղ ունենք հումորի լիգայի հերոսներից Ռաուլը եւ իր գեղեցկույն տիկինը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացրեք, խնդրում ձեր տիկնոջը Ռաուլ։ Կնոջս Աննա Ավագյան Սեթին։ Աննա Ավագյան Սեթի, իմ ազգանունն է։ Ահա, Աննա Ավագյան Սեթի, շատ բարի։ Լավ, Ռաուլը եւ Աննան ընդդեմ Աննայի եւ Մարինեի։ ընկերուհիներ եք։ Մենք ընկերուհիներ ենք, հնդկական մշակութային կենտրոնի պարուհիներ։ Նաեւ հնդկական մշակութային կենտրոնի պարուհիներ։ Այո։ Դե ինչ, սկսենք սկզբից ամուսինները, իսկ հետո պարուհիները։ Գնացինք։ Գնացինք։ Պարզավ մեզ օգնական, Ռաուլ, Աննա, գաղտնի բաղադրիչ։ Պետք է բացահայտենք 3.4 Տարան! Հավի կրծքամիս, ինչ ենք պատրաստում, Աննա։ Պատրաստում ենք բիլյանի։ Բիլյանի։ Ուտեստ։ Հնդկական ուտեստ է դա։ Այո։ Հիմա նենց է ստացվում, որ ասենք ես ինչ որ հային սովորեցեմ տոլմա ոնց եմ փաթաթում սարքում։ Այո։ Այդ հիմա դու այդ որտե տենց հարթ ես, ինչ միտք ես, հեշտ թող մի բան ասիր Այսօր քեզ տանջելու համար Ռաուլի ենք բառապաշարը հայերեն այդքան չի հերիքում, ուզում այն չոր ուրիշ բաներ ասի, որոնք որ որ չի կարելի ստեգի մաս։ Բիրյանի սարքի։ Իա։ Բայց քեզ պիտի տանջեմ, չէ՞։ Միշտ տանջում եմ, այսօր էլ տանջեցի։ Եկել ենք հաղթելու, ոչ թե ասենք Կարծում եմ կհաղթենք։ Հիմա Աստված գիտի, Աստված առաջ։ Հաստատ հաղթելու ենք։ Իսկ մամա եւ հացն ուրիշը ինչպես կլինի։ मम्मा का बनाया हुआ बिल्कुल अलग है। Լավ, դա պետք է գրել միադանդաղ, մամայա կա ինչ։ मामा का Մամա կա बनाया हुआ बनाया हुआ बिल्कुल अलग है। बिल्कुल अलग है। अलग है։ Ես Հնդկաստանում փորձել եմ մի անգամ։ Լավներ, Շատ ինչ չես սարքում։ կերել եմ։ Իմ համար սարքել են, կերել եմ։ Հա, դու սիրում ես որ քո համար սարքում են։ Ոյ, Մեկ րոպե ժամանակ ունեք, հարգելի Ռաուլ, որ բերեք այն ամեն ինչ պետք է բիրյանի պատրաստելու համար։ Վազեք։ Ասեք։ Всё, ասա։ Կոճապղպեղ սխտոր, Կոճապղպեղ, սխտոր, բրինձ, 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 սոխ, սոխ։ Վերևը, Ռաուլ, վերևը, ահա, սոխ, ձիթայուղ, ձիթայուղ, Ինչ։ ձիթայուղ։ ձիթայուղ, Հնդկեր են ասեք մեկ-մեկ։ Տիրապետում եք միջով։ այո, իհարկե, Հա։ Լավ, ուրիշ։ Եվ հլդի, Հելդի։ Ահա, ասանք մայրենի։ նմակ, Հելդի, նեմետ։ Ես եք արաբան։ մի անգամից մի քանի բաներ ասա, Աստված երկու ձեռքը տվե։ Դնյակա պոուդերը չմոռանաս։ Դնյակա պոուդերը։ Ահա, եւ մեխակ, դալչին, Միջազգային բառեր։ եւ Մեխակ, դալչին, դարչին։ Ես բերում ես պահում եմ կաղամ, Կաղամ 9 վայրկյան 8 7 Սառնանց վանտի լիմոնյաղ, նիմբուկը, նմակ, 2 1 վերջ օ, դու շատ մեղավոր ես, քանի որ դու տենց դանդակ ես խոսում, դու պետք է շուշուտ ասի, ես իմ աչքերով կնայի այդ ամեն ինչ կբերի։ Ու այսին նենց մտածելով հնդկական այդ սիրիալներով ես զրուցանելով էի քեզ նախ ասում, երկրորդն է շուշուտ ասա։ Բիրյանի պատրաստելու համար մեզ հարկավոր է հայկական իմպերիա վկուսը յուղը, սոխ, սխտոր, կոճապղպեղ, հավի կրծքամիս, շաֆրան,
ուրեմն բրինձ, մեխակ, աղ, լիմոնի աղ, կաղամբ, սա ինչ է։ ինքը համեմի սերմերի փոշի է։ Համեմի սերմերի փոշի։ Մոռացել ենք եւ չենք հասցրել բերել գազար, սև աղացած պղպեղ, եգիպտացորեն եւ զիրան, եթե անհրաժեշտ է։ Այդ ցուցակից մեկ բան կարող եք բերել մաքսիմում միտքը շատ արագ, երբ որ ուզեք։ Մնացածը կբերի ձեր գեղեցկույթ տիկինը 10 րոպե անց խաղը սկսելուց հետո։ Լավ։ Սեղմելով խուճապի իհարկե եւ ձեր ժամանակ ավելի արագ է վազելու։ Լավ, 22 րոպե ժամանակ ունեք, ուղիղ 22 րոպե ահագին ժամանակ է։ Ինչպես կլինի հնդկերեն ասել, գնացինք։ Չլե։ Ինչ որ։ Ճլե։ Ճլե։ Իմացակ ճլեն որն է։ Այդ ձեր իմացած ճլեն չի։ Ճլե։ Всё, գնացի։ Արագ ես անում։ Արագ ես անում։ Միսը կտրելու համար դանակ ես վերցնում։ Ահա, միսը կտրատում ենք սկզբից, հետո ինչ ենք անում։ Անպայման, արագ։ Եփում ենք, տապակում ենք, ինչ ենք անում։ Եփում ենք։ Եփում ենք։ Ուսանք համով կրինի։ Դժվար։ Այս դե լավ տեսնենք։ Ռաուլ, Միսը անպայման որտեղից ունեք այդպիսի մաշկից հանում ես։ իսպանալեզու անուն։ Ես պրոստը տենց անունը չեմ ունեցել։ Իմ երբ որ սնվել եմ, մեր հոգևորներ ինձ անունը տվեցին Վիշվարան Վիջայ Պրտապ Սինգ Սեթի։ Հիանալի անուն։ Ինչի Ռաուլ։ Հետո հասկացաք, որ ֆուտբոլիստ լինեք, Ռաուլ ավելի կարճ է։ Դբրոց գնացինք, ընդդեք որ ընդունելության ժամանակ մամային ասեցին, այդքան մեծ անունը որ արդեն դուք կունենաք, խնդիր կունենաք թղթաբանությունի մեջ, կարող է մի տար ավել, մի տար Ձեր մոտել են տառասխալներ անում։ Հա, անում են, բա ոնց մենք այդքան ժողովուրդ ենք, սխալը միշտ ելնում է, էլի։ Ու այդպես պատճառով 1.5 միլիարդ, այո։ Հա, ու այդպես պասպորտի սեղանի աշխատողները սխալվում են։ Այո, դե մենք շատ ունենք այդ պասպորտի սեղանները։ Այո, պատկերացնում։ Ամեն քաղաքում մի քանի հատ կա, Մի էլի։ քանիա չէ, մի քանի հազար հատ եղել։ Մեր մոտ է, որ ամեն քաղաքում մի քանիա, ձեր մոտ։ Հա, դե այդպես։ Եվ ու այդ իսկ պատճառով դե մաման բան արեց, հնդեք փոխեց այն վաղ մաման տենց է, ինչ որ բան էր եկել, կինո էր եկել։ ահա, Ու այդ կինոյում դերասանի անունը Ռահուլ էր, մաման էդի հիշում էր ու տենց տեղում անունը ֆուտբոլի հետ կապ չուներ։ Չէ, չէ, Ռոզալից հետ կապ չուներ։ Բարի։ Ոսկորներով բանը խառ տենց կտրատել եք, Իհարկե, ոչինչ։ այո։ Հա, համով է։ Մենակ մաշկը պետք է հանվի, Մաշկը հանվել է։ մաշկից Ռաուլը ամեն ճար։ Դուք նրա իսկական անունը գիտեք։ Այդ տնաշնենք քո երկար էր այդ անունը, իսկ ես չեմ հիշում։ Դու այսինքն հա, չես հիշում այդ ուրիշ բան, Ես բայց դու հիշում եմ գիտես։ Վիշվա Վիջայ։ Հա, դե Վիշվարան Վիջայ Պրտապ, ես էլ եմ մեկ-մեկ այդքան երկարա մոռանում եմ։ Ինչ է նշանակում իմիջիալուս դա։ Վիշվարան Վիջայ Պրտապ Սինգ նշանակում է, որ աշխարհին Մանր երկար կտրատում Աշխարհին ես։ հաղթող։ Այո։ Վիշվը նշանակում է աշխարհ, Պրտապ Սինգ, այսինքն ով աշխարհում Դե ունի։ կարող է անունը ձեր դնել Վիկտոր, օրինակ։ Հա, Վիկտորի մաների անունն է։ Վիկտոր։ Վիկտոր ձեր անունը, Հայրիկիս ադաշտեր են։ անունը։ Այո։ Ադաշտեր են, Վիկտորը եւ Վիշվանանա, բարձա։ Ռաուլ, Այո։ որ եկել եք Հայաստան, մտածում եք, որ այստեղ եք մնալու։ Ճիշտն ասած, ես որ եկել եմ, ես հենց առաջին օրվանից շատ սիրեցի Ռահուլ սոխը մաքրում ենք, նոր ենք ու կտրատում։ ես փորձում եմ արագ լինել։ Պարզա որ սիրեցիք, բայց մտածում եք, Չէ, ունեք ես այս պլաններ։ այն վաղ չէի մտածում, բայց դե Եկել եք հիմա քանի տարի առաջ էր դա։ ես 2008 թվականին որպես Երևանի պետական բժշկական համալսարանի Դուք ուսանող բժիշկ եք։ եկել։ Հա, ես մասնագիտությամբ Բժիշկ ներքին եք։ հիվանդանոցի ներքին հիվանդությունների մասնագետ եմ Ներքին եւ հիվանդությունների։ ռեանիմատոլոգ, այո։ Բայց դանդաղ աշխատում այնը չի Չի հասնելու։ հասցնելու հաստատ։ Չի հասնելու։ Ինչպես ծանոթացաք, ոնց կթակ ձեր ապագա հաղթողին, այս Վիկտորին, Ռաուլին։ Ռահուլին հանդիպել եմ Վիշվանանա։ Հնդկաստանում։ Ռաուլը եկել էր Հայաստան, իսկ դուք գնացել եք Ոչ, Հնդկաստան։ ինքը արդեն ավարտել էր եւ վերադարձել էր իր հայրենի։ Դուք եք նրան Ես բերել։ գնացել եմ Հնդկաստան։ Так, Մշակութային ծրագրերով։ Դուք Հնդկաստանում։ Ես երաժիշտ եմ։ Դուք երաժ ինչ եք Այո։ նվագում։ Սանտուր։ Հնդկաստանը մեծ է, այդքան մարդու մեջ ոնց Ռաուլին կթակ։ Քանի որ մենք ունենք այստեղ հնդկահայկական բարեկամություն, այդպիսի կազմակերպություն, ՀՀԲ։ իրանց, այո, ՀՀԲԿ։ միջոցով։ Մենք ենք էլի։ Այդ մենք ենք։ Նորից մեր մասը։ Հայ հնդկական հասարակական կազմակերպություն։ Տեսնում ես մեր կազմակերպության շնորհիվ ինչքան մարդիկ են Հա, իրար ամուսնության դուրը բացենք, տենց Իրոք, ծանոթացնենք իրար, հա։ Ռահուլին այնտեղի մեր հայ աղջիկները, Ռուզաննան, Խոսացնում Աշուրյան,
Չէ, ասել էին, որ մեր հայերը գալու են այդտեղ փառատոնի, գնա որպեսզի կարողանաս իրան օգնես, որովհետև դուք հայերեն շատ լավ ես Ռաուլը, այո, ահա։ ինքը եկել էր մեզ օգնելու։ Եկել էր ձեզ օգնելու։ Այո, փաստորեն լրիվ այլ բան ստացվեց։ Հնդկաստանի որ, իսկական հնդկական ֆիլմ պատմի հիմա։ Ինչ հետաքրքիր պատմություն է, չէ՞։ Շատ օրիգինալ։ Հնդկաստանի որ քաղաքում։ Ֆարիդաբադ։ Ֆարիդաբադում։ Այո, Հադիան նահանգի Ֆարիդաբադ քաղաքում։ Ֆարիդաբադ քաղաքում, այստեղ երաժշտությունը տենց են չէ՞։ Ու ես պատմում, գոլը զակադր։ Եվ Սպիտակ տիղով եկավ։ Ռահուլը չէ ինքնաթիռով եկավ Հայաստան։ Իմ հետևից։ Առաջին անգամ հեծանիվով եմ եկել։ Իհարկե երկար ճանապարհ անցանք, որ միջև հասնի բանը դրան, որպես ինքը։ Բայց որ առաջին անգամ տեսակ ինչ որ բան ձեզ ասեց, որ նա ձեր կյանքի հետ։ Չէ, չասեց։ Չասեց, ոչինչ։ Ապնե կարագի դարարա Ռաուլից դուք որ տեսականային հասկացաք, Ինքը որ նա է շատ ձեր ապագա երեխաների մայրը։ ճիշտն ասած ես որ իրեն տեսա, Ահա։ այն վաղտը բանը ես նկատեցի, որ ինքը ուրիշ աղջիկներից մի քիչ ուրիշ է։ Ոյ Ինքը շատ բաներ ուներ, որ իմ մամային էր նման։ Այդ ամեն ինչ ինձ խաշեց իրականում։ Բոլոր մարդիկ հայեր են, անգամ հնդիկները։ Ես միշտ ասում եմ։ Կարող ենք խնդրել Մաքսիմ Միլկին ինչ որ բան բերի, որն է ամենակարևորը եւ ամենաարագը ձեզ պետք։ Կարծում եմ լոլիկը ամենաարագը Լոլիկ է մեզ պետք։ Մաքսիմ Միլկ, մեզ պետք է լոլիկ։ Լոլիկը հեսա կբերի Մաքսիմ Միլկը, իսկ ես հիշեցնեմ, որ Մաքսիմ Միլկը վաճառում է բոլոր խանութներում եւ սուպերմարկետներում այսպիսի հիանալի փաթեթավորմամբ եւ կապ չունի հայ դուք հնդիկ մոլդովացի, ուզբեկ թե չինացի, բոլորը սիրում են Մաքսիմում Միլկ։ Միակ տեղական խտացրած կաթ։ Մաքսիմում Միլկ մեզ պետք է լոլիկ։ Մի երկու հատ լոլիկ բերեմ, շնորհակալություն։ Մաքսիմում Միլկը ունի Facebook-յան էջ։ Մանրամասները նրա մասին կարող եք իմանալ այնտեղից։ Օգտագործում է Ռաուլ հիանալի իմպերիա ֆուկուսը, միջալոց միայն բուսական յուղերից է։ Ոչ մի կենթանական յուղեր չկա, այսինքն 1.5 միլիարդ հնդիկներ հանգիստ կարող են օգտագործել իմպերիա ֆուկուսը յուղը, քանի որ նրանք չեն Ռահուլ, օգտագործել ուրեմն կենթանական յուղեր։ Միսը Իսկ ոչ միայն հայերի համար է արտադրված, այլ նաև հանդիկների։ Այսպես յուղի մեջ սկզբից մեխակ եք ավելացնում, հա։ Այո։ Так, հետո սոխը։ Հələ մի քիչ թող ինքը Թող տականա, այո, այո։ Так։ Ռաուլ, ձեր սիրո պատմությունը հիմա ձեր աչքերով եւ ձեր շուրթերով։ Աննան նման է ձեր մայրիկին։ Այո։ Եւ Եվ գնացիք դու ինչ ասեցիք մայրիկին ձեր։ Ոչ մի բան դե սկզբում տենց ես հենց առաջին օրվանից հետ ամեն ինչ չեր եկել, պրոստը ես գիտեք ինչն է հետաքրքիր, ինքը այնտեղ կանգնած էր։ Իր հետ որ աղջիկներ գնացել էին իրեն հետ, այսինքն ինձ տարբեր հարց էին տալի, թե դի ոնց էի, ոնց էի, вообще ինձ բանի պիտանի տեղ չէր դնում։ Ու դա իմ համար շատ հետաքրքիր էր, ոնց, այսինքն ես այդ աղջիկա լեզու եմ խոսում, եք եկել է իմ երկիր, ես բոլորը տեղ չի դնում ու չի հետաքրքրում։ Հա, ու ես այդ ամեն ինչ իր կողքը ինձ խաշեց եւ հետո Իմացաք ես թե որն է ճանապարհը դեպի տղամարդու սիրտը։ Պարզապես նրան պետք է իգնոր անել, իգնոր։ Բանի տեղ չդնել, ի սկզբանե, այո։ Հետո हमने सोचा नहीं था कभी ऐसा Հիշում եք ինչպես ծանոթացաք Ռաուլի ծնողների հետ։ Այո, Ինչ Ռահուլը մեր խմբին հրավիրել էր։ Այլի խմբին։ Այո, խմբով էինք մենք եւ հրավիրել էր իրենց տուն։ Այնտեղ ինքը երևի ծանոթացրել է ներքին կարգով, որ այս աղջիկն է։ Աչքով էր տալի, որ հասկանան, որ բայց այդ ժամանակ դեռ ես չգիտեի, Դուք չգիտեիք, որ տես լինի։ Այո, իհարկե։ Չեն հասցնում, հում ամնում հաստատ։ Ինչպես Ռաուլին ծանոթացիք ձեր ծնողների հետ։ Ռահուլին ես չեմ ծանոթացնել իմ ծնողների հետ, ինքն է ծանոթացել։ Միքը Միջև այդ։ Ռաուլ, դու լրիվ հայ տղամարդու նման ես քեզ պայփած։ Հա դե բա ես գիտեի էլի ընկերներից թե ոնց կարելի է։ Իմացել եք։ Դե Հնդկաստանում էլ է միգուցե տենց, բայց դե ստեղ ավելի Ընկեր ունի Աննան չունի։ Էդի ես իմ ներքին կարգով իմացել եմ։ Թաղի տղաներին տեսել եք, դասարանցիներին։ Քուչի տղեկին, դասարանցիներին ախպերներին։ Սանթուրի տղեկին բոլոր, այո։ Սանտուրի տղաներ չկային։ Դու էլ սկսել ես հնդկական կինո բացատրել, թե ասենք ոնց ենք հանդիպել։ Իրականում այդպես չի եղել։ Ես ոնց եմ չոքեք հոդիմաց, որ իմ կյանքում մտի, չէ՞։ Հա։ Այսինքն սիրում ես էլի, այսինքն քեզ այդ բարձր բայլում ես, չէ՞։ Ոյ։ Բայլում։ Լեդի եմ։
Ha de ta դու իմ համար ոչ թե լեդի ես, այլ դու թախուհի ես, ու դրանից ես չեմ խուսափում։ Շնորհակալություն թակավոր ջան։ Դե всё։ Ռաուլ, ինչ ասես լցրեցիր մեջը։ Բայց ինքն ինձ համով ալնել։ Ես համոզված եմ, համոզված եմ։ Դու եթե կարաս ինձ համեն բերես, Դու կարող եք արդեն վազել, սեղմել եւ բեր այն ամենը ինչ որ պակասել։ Վազեք Աննա։ Ահ, չհասցրեցին, վերջ։ Այ, աստվածները ձեզ օգնական։ Ռոմա ձեզ օգնական։ Եգիպտացորեն բերեցիք, այո, բերեցիք։ Դե սեղմեք արագ։ Всё։ Շատ դանդակ է։ Ոնց տղամարդ ասում է, տենց էլ ալնում է։ Տղամարդի խոսքը միշտ անցնում է։ Ուզեմ չուզեմ։ Այելո եգիպտացորեն ենք օգտագործելով, հուսով եմ եւ համոզված եմ, որ իսկական հնդիկ տղամարդը, որը որ ունի այդ հաղթական անուն, կարողանա առանց իմ օգնության սա բացել, այելո պատրաստված է, արտադրված է Հայաստանում, չի պարունակում կոնսերվանտներ եւ ինչ որևէ տեսակի քիմիկատներ եւ 70-ից ավելի տեսականի ունի այե։ Всё։ Всё։ Խմենք, ասում խմենք, Ուտենք մեր կենաց։ մեր կենաց։ Առհասարակ իդեալական տղամարդ է նա։ Շատ։ Գուլպաները հոտ չի գալիս անպայման։ Չէ, հոտի մասին չեմ խոսում։ Կարա մի գուլպան լինի խոհանոցում, մեկը լոգասենյակում, մեկը Երբ գալիս է տուն, անպայման փոխում է շորերը։ լրիվ։ Այո, Լոգանքի ընդունում։ լոգանք են տնում, ծալում է։ Ծալում է անգամ։ Ռաուլ, դուք մեզ խայտարակում Շատ ժամանակ ինքը նույնիսկ ինձանից հետո։ Ձեր նմանների պատճառով մեզ էլ են ասում, ինչ եք անում, չի չեք ծալել ձեր շորերը։ Իսկական տղամարդը պետք է հարգի իր կնոջը եւ ես կարծում եմ դա շատ կարեւոր հիմքն է ամուսնության։ Այդքան իդեալական տղա, ոչինչ, այդ մի բան է թող պակաս լինի։ Միշտ ես եմ բացել, երևի դրանից հիմա չի Աննա, կարող։ կրոնը, որը որ կրում է, համոզված եմ, Ռաուլը ավելի, այսպես ասած, հանգիստ է վերաբերվում քրիստոնեությանը։ Ինչպես է մեր կրոնը դրան վերաբերվում, մեր առաքելական եկեղեցին։ Իհարկե շատ ագրեսիվություն չկա առաքելական եկեղեցու կողմից, բայց ամեն դեպքում պսակադրություն չեն անում։ Չեն անում։ Իհարկե, նույնիսկ կաթոլիկ քրիստոնյաներին չեն պսակադրում մեր եկեղեցում, այսինքն կան նման բան։ Մենք այս ժամանակահատվածում պետք է արդեն համապրծած լինենք համարյա։ Նորմալ։ Իմիջիալից մեր շեֆ խոհարարը ոչ մի անգամ, մի քանի անգամ այցելել է Հնդկաստան եւ զարմացրել է այնտեղի հնդիկ թե ժողովրդին, թե ժյուրի անդամներին։ Մենք Դելիում ունենք հայկական ռեստորան, որը կոչվում է Լավաշ, բայց այնտեղ ընդհանրապես հայկական ոչ մի բան չէին տալիս, այո։ Ու ես Այստեղ եկել էին վերապատրաստման, տոլմային սովորել։ Կանչեցի, ես գնացել եմ ընդե կանչել եմ։ Արագ գործերով։ Իսկ վերջերս Հայաստանում շատ հնդկական ռեստորաններ են բացել։ Իսկ այնտեղ հնդկական է ամեն ինչ։ Հա, հնդկական է։ Ավելի հնդկական է, քան Դելի լավաշում հայկական։ Չէ, ես ասեմ ձեզ, ես մատուցողին կանչեցի, ասի գնաք հո մենեջերին կանչի։ Տղա ջան։ Հա, ասի այդ ինչ եք անում, դուք ասի հələ մեծ տուն արի, քեզ հայկական սովորեցնեմ։ Այնտեղ եք։ Հա, Հասկացա։ լրիվ խայտարակ վիճակ էր։ Խայտարակ վիճակ։ Լավ, որ խայտարակ, եթե հանկարծ դուք խայտարակ վիճակում եք, ընդունեք հեղուկ իհարկե ածուխը, որ խայտարակ վիճակից, այսպես ասած, դուրս գաք։ Հեղուկ ածուխը մաքրում է օրգանիզմը թույնավորումների ժամանակ, ալերգիաների ժամանակ, դիսբակտերիոզի ժամանակ, աղիքային ինֆեկցիաների ժամանակ եւ իհարկե պետք է օգտագործեք հակաճիճվային, ուրեմն բուժման ընթացքում։ Հեղուկածուխը հիանալի միջոց է նիհարելու համար։ Այս հեղուկածուխը, որ կանաչ գույնի է մեծերի համար է 14 տարեկանից սկսած, այս հեղուկածուխը, որ դեղին գույնի է փոքր հասակների համար է 3 տարեկանից սկսած։ Շուտով մենք ենք։ Բան չմնաց։ Ռահուլ, ամբողջը միտեղ լցրեցիր, երկու մասի պետք է բաժանես։ Երկու մասի պետք է բաժանես։ Ու ես մոռանում եմ, որ Որովհետև դու հիմա շատ լարվել ուզված ես։ Իսկ միգուցե երկեք Ռաուլ դուք։ दूर कहीं जब दिन ढल जाए शाम नंद के लाले लाले छेरो नहीं बस रंग दुलाल चुपके से आए मेरे ख्यालों के आंगन में कोई चुपके से दीप जलाए दूर कहीं जब दिन
ढल जाए शाम की दुल्हन Իսում է Ռաուլը Նզերը չուրա հայ աչերը թարգմանել է եւ երգում։ Դրա արագը չկա։ Կահանի աթուրի գահանի जो तेरी देखी शराबी ये दिल दिल हो गया संभाला मुझको ओ मेरे यारों संभाला मुश्किल हो गया La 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 Այդ ես է հասկացա։ Լայ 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 լայ։ Բարը չի լինում այդսեմ լայ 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 բոլոր լեզուներով այդ լայ լայ լայ։ իրականում դա այդ երկի նախանվագն է Փաթիլ ջուն է գալիս կամ էլ Չեն հասնում, չէ փեց ճաշը Մեսի 30 վայրկյան անած է Ռաուլ, լցրու։ Թե որ բրինձը չի երբե ինչ Միգուցե կիսահում լինի, ոչ ուժու 20 վայրկյան։ Դի вообще արդեն խայտարակություն է էլի Խայտարակությունը։ Ես կուզեի, որ իրանք հասցնեին։ Դե հա գոնե փոքրիններ 3 2 1 վերջ։ Մանում ես դու Եթե համող Մանում ես ինչ ենք արել Միանում եմ Մանում ես Իսկ եթե համեղ չլինի Հա մենք բոլորին կհրավիրենք նկարահանող անձնակազմին Ձեզ բոլորին մեր հրավիրենք Իգոր Գլումովին բոլորին կհրավիրենք մեր տուն իրական բիրյանի կհյուրասիրենք Լավ, ո՞րն եք տանում հակառակորդ թիմին։ Այսի կտանի Այ դա տարեք, սա էլ շեֆ խոհարար։ Դա տարեք հակառակորդ թիմին։ Շատ բարի։ Պրոստը ես այն հիմնարկից եմ որտեղ մենք միայն տեսել ենք հաղթանակ ու ես չեմ սիրում որ ես Բա հումորի լիգայում ինչի պարտվեցիք դե մենք պատիվով ենք դուրս եկել այնի որ մեզ արդյոմը չի ընտրելա հետո ինքը ուրիշ թիմին ընտրել պատիվով ենք դուրս եկել ոչ թե ասենք դուրս ենք մնացել իա լավ դե հա Տեսնենք ես ինչ եք պատրաստել ներողություն շատ մեզ Ապա, շատ ապա։ խայտարակ չանենք որտեղ չկարողացանք պատրաստել է вообще Չհասցրեց։ չհաս բայց որ երբեր լավ կլներ Ոչ երբեր այնուամենայնիվ ձեզ մաղթում եմ առողջություն եւ բարեկամություն Եթե սրանից հետո մեր հետ ինչ-որ բան լինի պատասխանատվություն ես եմ կրում Բիրյանին ու Ռահուլը Չէ, մաման երբաց ուրիշն է կրում, որ մեզ քիչ ժամանակ է տվել։ Լավ, հեսա փորձենք ասենք Ռաուլ, ձեր մաղթանքները շեֆ խոհարարին։ ասա Դու ասա։ बिरयानी आपको आए पसंद हम जीत जाए यही हो रहा सत्संग आपको हमारे हाथ की बिरयानी और सलाद आए पसंद हो शेफ जान հորինեց Ինչպես կասեր Բիթխուն Չակրաբորտին, Ռահուլ, աչա Արի, տնանք ինչ են արել Հոտը լավն է, արի խոստովանենք Ես Հոզը կուզեի հետաքրքիր է բրինձից փորձեմ։ Ճիշտ է չի եփել, բայց Բայց սոուսը համով է, չէ՞։ որ Եթե եփել եփվել շատ Ինչ համով։ խոսք, հաստատ համով էր լինելու անկեղծ լինենք Այս սալատից էլ փորձենք Սիրուն է շատ, որտև տեսքը Ну Իրոք համով է։ Մի քիչ լիմոնի աղի համն եմ շատ զգում Հա, այդ կա։ Մի քիչ շատ արել, բայց Բայց միգուցե մնա։ որ տունը պարապի Հա, ճիշտ Ստացվի որ կա մոտը։ մեր մոտ պարապի։ Հա Կստացվի, եթե շատ ուզի Այս բիրանին լավ էփեր Նայինք ուտեինք վերջում Լավ Իրոք։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ, անհամբեր սպասում եմ, որովհետև չեք պատկերացնի, սա էս տաղավարները հոտանգ է։ Այդպես համեմունքի հոտ եմ առնում ամեն տեղից, չգիտեմ ինչ ա սպասում։ Տեսնենք, ինչ եմ պատրաստել մեզ համար։ 3-2-1 Ох, Աստված, էս ինչ է։ Եսիմ ունենք բավականին շատ համեմունքներով ուտեստ, որը ես չեփած սկարեք փակագիզների մեջ դնենք, ձենս կտրեք ու ունենք եսիմ քալամով աղցան։ Այս ինչ դելվանես, լա։ Պատկերացրեք մի 4 կիլո լիմոն քամեք մի բանի վրան, կարող եք լիմոնի աղել լցրած են այստեղ։ Թթու մի բան։ Այս սրանից ստեղ ունենք չեփած բրինձ ու կեսեփած հավ։
Ինչ ստա, ինչ է փորձեմ։ Եփած մասը, այս մասը եփած է։ Չեփած բրինձով։ Գնաց։ Իմբիրա սեղմված բրինձ։ Չգիտեմ ինչ ասեմ, բայց մյուս է էլի, շնորհակալություն։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Շարունակում է հայ-հնդկական բարեկամության երեկոն եւ այստեղ գեղեցկուհիները, որոնք որ հնդկեր են, ապարում են եւ առհասարակ ուսումնասիրում են հնդկական մշակույթը։ Այո։ Լավ, բացահայտենք հնդկական մշակույթը նաեւ խոհանոցի միջոցով, քանի որ ասում են, որ խոհանոցը նաեւ դա Խոսում եմ մշակույթի մշակույթի մասին։ Մեծ մասնիկն Գաղտնի բաղադրիչը բացահայտենք։ Տարամ! Հավի կրծքամի։ Դասական, այսօրվա համար դասական հավի կրծքամիս, ինչ եք պատրաստում։ Պատրաստելու ենք հավի կրծքամիսը սոյայի սոուսով եւ քունջութով եւ ռուկոլայով աղցան։ Լավ։ Լավ, պարզ է, ամեն ինչ պարզ է։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամենը, ինչ պետք է նաև լինի հավի կրծքամսի հետ, որ դառնա համեղ ուտեստ 3-4 կես, վազեք Աննա։ Ուրեմն քունջութ վերցրու, սոյայի սոուս, Կունջուտ, սոյայի սոուս, մեղր, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, մեղր, աղ, սև պղպեղ, ընկույզը չմոռանաս, ընկույզը, Մեղր, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, ընկույզ, ընկույզ, սխտոր կվերցնես։ ամպի, որտեղ մեղր այնտեղ սխտոր, իհարկե։ Սխտորը վերցրու, կիտրոնը, չերի լոլիկներ, չերի տեսակի լոլիկներ, 30 վարկյա մնաց, ձետ, Ուրա։ ներքևում, այդտեղ համեմուտների կողքը, Ես չհահենա, աչ կողմում ա, վերցրու, արի։ 17 վարկյա, սառնարանից, Սառնարանից, ծիտրոն և ռուկոլա։ Ռուկոլա, Ծիտրոն բերել եք արտեսնը։ Всё։ 7, 6, Քունջուտ վերցրեցի, սոյայի սոուս, ոչինչ չմոռացանք։ 3, 2, 1, Կարծես թե ամեն ինչ վերցրեցինք։ Ինձ թվում է։ Կիտրոնը մոռացանք։ Կիտրոնը։ Ես ասել էի։ Երբ ես ասել։ Ես մեղավոր եմ, որ դու չես լսում։ Ախր դու տեսնում ես, որ ես հիմա կիտրոնի մոտ չեմ։ Ես պետքա Դու կիտրոնի մոտ քիչերին լինեմ։ վերցրեցիր, կիտրոնը մոռացար։ Ուտեստը պատրաստելու համար մեզ հարկավոր իմպերիա վկուսը հիանալի հայկական յուղ, հավի կրծքամիս, սոյայի սոուս, կունջուտ, խմելի, սունելի, աղացած սև պղպեղ, աղացած կարմիր պղպեղ, աղ, սխտոր, կոճապղպեղ, ձետ, մեղր, լոլիկ, ընկույզ, ծիտրոն եւ ռուկոլա։ Եվ լսեցիք, բայց չբերեցիք կամ մոռացաք կիտրոնը։ Փաստորեն կիտրոնը մոռացել են։ Մի բան, բայց գիտես մենք քանի բան մոռացանք։ Ինք այդքան չի ազդի։ Մեկ բան եք ընդհանրապես մոռացել, մաքսիմում իլգին խնդրենք կբերի կիտրոնը։ Ապրի մաքսիմումի։ Կարող ենք սկսել։ Այո, սկսենք։ Սկսել պատրաստել։ 22 րոպե եւ 12 վայրկյան ժամանակ ունեք։ Մեզ կացա պետք վերցնել։ Այո, կարող եք միասին Ջուրը երացնենք։ Ջուրը երացնում ենք, հետո ինչ ենք անում։ Մեզ պետքա կացա, թավա, դանակ։ Բերեք, կացա, թավա, դանակ։ Տեսնենք կհասցնեն, իրանք հաստատ չեն կարողանալու հասցնեն։ Так, ինչ ենք անում։ Ինչպես է պատրաստում։ Կտրատում ենք հավի Սկզբից կրծքամիսը։ պետք է խաշենք հավի կրծքամիսը, մաշկահան անելուց հետո։ Մաշկահան արեք հավի կրծքամիսը։ Հաղթել ու չհաղթելը կարևոր չկարևոր։ Մասնակցել ես։ Հա, այդ գիտես հույսը ասում են, ինչա աղքատի կերակուրա, չէ։ Աշխատի աղքատի կերակուրով չստանում ես։ Քո պատճառով մենք կարող պարտվենք, որովհետև դու դանդաղ էիր աշխատում։ Փաստորեն հավը եփում ենք, հետո տապակում ենք։ Հավը եփելու ենք, հետո սոյայի սոուսի մեջ իրան տապակենք, ավելացնենք ծիտրոն։ Լավ կխանգարես, որպեսզի չկարողանան պատրաստեն։ Ռահուլ,
Ձեր տիկին այնտեղ նստած է, ինչ գործ ունեք ուրիշ աղջիկի։ Այո։ Պրոստը եկել եմ որ խանգարեմ ձեզ։ Եթե կարող ես խանգարիր։ Պրոստը եկել է դե երգեք մի բան։ Արի իրար հետ երկենք։ Իրար հետ։ Տեսնում եք, զբաղվում է այնտեղ ինքը լավ է։ Արոնոտ դրոշ, վերադատության, ծաղեց ծնդեմ, բռնակալության։ Так, վիճիկ դանան գիտեք։ Իչիկ դանա, պիչիկ դանա, դանե Կրդանա, վիճիկ դանա։ Ռահուլ երեկոյան տուն ես գալու։ Իսկ մեր ջուպա է ջապանին գիտեք։ Մերա ջուտա է ջապանի։ Եվ պրդու Հինգստանի, դրպենալ տոպիրոսի, फिर भी दिल है Հինդոստանի։ Ինչի մասն է դեպքը։ ասեմ մենք ասում այսինքն իմ տարբեր հակած օգտագործած տարբեր երկիններից են, բայց իմ սիրտ մնում է հնդկական։ Կապ չունի անգլիական տաբատ եմ ակե, թե ինչ եմ ակե միայնն է ես։ Ռահուլ կարող ես վերադառնալ, ես արդեն խանդում եմ։ Ռավ ինչ է կանում։ Հա, գնեք այնտեղ միք մշակեք։ Լավ։ Միգուցե դու գաս մեզ մոտ։ Այո, Աննա, տարեք ձեր։ Աննա, դու մի շեղդի, դու մի շեղդի, դու լոլիկները կտրատի։ Տարեք ձեր ամուսնու։ Պետք է։ Քեզ պետք չի։ Այո, պետք է։ Չէ, միգուցե բան ուզում կտրատի։ Ստեղ հնդկական կինո ես անում։ Ստեղ չի կարելի։ Ստեղ մենք ունենք հնդկական կինո։ Ինչի հետ բերեցիր ինձ։ Որովհետև դու Քիչ էլի խանգարեիր։ Կուտես։ Հիմա դու ինձ խանգարում ես։ Այդ դրանով չեն կտրում։ Դու սխալ բան ես բերել։ Աղջիկներ, այդ հնդկական բարերում յուրաքանչյուր շարժում ինչ որ բան նշանակում է արդյոք։ Սիմվոլ ունի թե Այո, իրականում այս ամենահայտնի այդ չէ, չոնեք։ չէ, դա ինչ է բայց։ Դա ոչ մի բան է, դա Բոլիվուդ է։ Վերև։ Լոտոս։ Ու գալիս ենք ստեղ։ Կեր կյանքոս, կեր։ Ուզում չի Մենք գալու։ չենք հագտի գնայսի կեր։ Երած, ջուրը երած։ Ջուրը երած։ Ջուրը երած լցրա հավի վրա, մի քիչ աղ կավելացնես ու սխտոր գցի մեջը։ Ջրի մեջ աղ ավելացրու։ Հիմա Վայ, մերսի։ ավելացնում եմ։ Նորմալ է, չէ՞, ուտեմ ինձ բան չի լինի։ Ոչ։ Աչ կողմի, սրտի աչ կողմով է։ Ինձ էլ եք Անուշ տալիս։ արեք։ Շատ շնորհակալություն, շատ։ Լավ է, չէ։ Դանյավատ։ Я մոստալ խնդրեմ։ Խնդրեմ։ Պրոստը չհաղթեք։ Հետաքրիր համ է, որովհետև կիտրոնոտ դանակով է կտրում։ Իդեպ եթե կիտրոնը լսում եք վրան, չի սևանում։ Իմացաք, ուզում։ եթե չեք ուզում սևանալ, Չեմ կիտրոն ուզում։ լսեք ձեր վրա։ Ես չեմ հասցնում, ես զբաղված եմ։ Կերեք։ Էդի կերեք, մի հատ էլի։ Չէ, չեմ ուզում։ Ոչ մի հատ։ Ճնշում եք։ Չէ, չենք չի։ Ահա, Ոնց ենք չի։ ռուկոլան բայց շատ Ռուկոլան մանր մի արա շատ։ մանր արեցիք, Չէ, ռուկոլան տես մեծոտ թող իրան, Կուտես։ Դու իրեն շատ ես օգնում։ ուրեմն մի հատ ամանի մեջ ձիթապտղի մեր ձեթն ենք ավելացնում, Ձիթապտղի մեր ձետն եք ավելացնում աման մեջ, փոքր, քասա ինչ որ վեր, փոքրիկ փոքրիկ թասիկ։ թասիկ։ Ոչինչ, հեսա գնանք տուն, ես քեզ հաս չեմ տա, որ ինչ ես լսեմ։ Իա։ Հերիքա, կիտրոն չենք վերցրել, ես կարող եմ, չէ, գնամ կիտրոն, թե Մաքսիմում, խնդրում ենք մեզ ապրի բերեք կիտրոն։ մաքսիմում։ Ու ինչ ուրիշ։ Դու ավելացրա Կտրատեմ ներսում Էդի կտրատի, որ սալատի վրա անես, դու այդ ձեթի մեջ ավելացրա սև պղպեղ, մանրացրա ծխտոր, ճզմի եթե կարաս, այնտեղ ճզմի բան կա։ Կճզում եմ։ Մաքսիմում միլկը բերում է մեզ Աղարալիսի։ կիտրոն։ Մաքսիմում միլք, խնդրում ենք կիտրոն մեզ բերեք։ Խնդրում ենք, մեզ կիտրոն։ Մաքսիմում միլկի մասին մանրամասները կարող եք իմանալ Մաքսիմում միլկի Facebook-ում։ Ես գնացի։ Տանը մնալ չես սիրում։ Շնորհակալություն։ Մաքսիմում։ Իա, ինչպիսի սեր։ Կիտնա սվադ է։ Դու Աննա տեսնում ա ձեր սերը։ Աննա դու տեսնում ես իրանց սերը։ Ես ամեն ինչ տեսնում եմ։ Մաքսիմում միլկը սեր չունի իրականում, ունի սեր, բայց չունի սեր։ Հասա եկամարդ ես։ Սիրուն կնոջդ թողած։ Հա, էլի։ Այ Քեզ մաքսիմում ճիշտ է վատը չի, բայց դե կինը մնում ա կին։ Դու շատ համով ես։ Բիրյանից համով է երևի։ Կարող։ Միգուցե, այո։ Մի բջեղ, հա, ճզմի մեջը։ Մեր Մաքսիմիկին բերեի, ես էլ մի հատ գրկեի։ Գնա։ Այսօր գնալու ենք անպայման Մաքսիմումիկ ուտելու։
Հա, լավ։ Ով է ձեզ սովորացնում հնդկական բառերը, ինչ որ մասնագետներ Հնդկաստանից թե YouTube-ն է սովորացնում։ Չէ, YouTube-ը չի սովորացնում։ Նախ մենք ունենում ենք մաստեր կլասներ, մասնագետները գալիս են հենց Հնդկաստանից։ Վերջերս ունեցանք նմանատիպ մի փորձ հնդիկ բարուհու հետ, ով մեզ կաթակի պրոֆեսիոնալ դասեր էր տալիս։ Բայց Եվ դա կատակ չէ։ դա կատակ չէ։ Այո։ Բոլորովին։ Ինչ երկ սրա մեջ։ Դրա մեջ չէ, Այդ լավ է։ Արեք, դες քալեր արեք։ միանգամից քամի վրան։ Այ շնորհակալ ենք։ Ինչքան։ Ամբողջը։ Ամբողջը։ Ամբողջ։ Էս էլ քամը։ Հա, թթվաշություն ա ուզում Հա, ինքը։ օքեյ։ Գորդուք լավ եք անում։ Դուք Ես, կանեք։ այո, բռի ֆիզիկական ուժը դա իմ կոնյոկն է։ Այ ինչ լավ է։ Ունեք փաստորեն մաստեր կլասներ, գալիս են մասնագետներ եւ Այո, եւ ունենում ենք բարի դասընթացներ, ինչպես նաեւ մեր կենտրոնում ունենք Սա պարուսոց։ Ռաուլի աչքն է, որ ընկավ։ Այշա, այո։ Լրիվ Ռահուլներ մեղավոր։ Քտրականություն է, իրեն ժամազույց դանդակ աշխատում։ Չեն հասցնելու, միևնույնն է։ Ձեր սիրված հնդկական ֆիլմը ո՞րն է։ Մանկությանս հնդկական սիրելի ֆիլմը Վրեժի ծարավը, ինձ թվում է դա բոլորը գիտեն։ Արծին։ Հասեթե։ Նա լա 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 լա։ Նա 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 Դալ դիրա հենց տխուր երկաթ սաներ մի արա։ Ինչ էր ֆիլմի անունը։ Վրեժի ծարավը։ Վրեժի ծարավը։ Այո։ Ես ճիշտ ասած իմ ամբողջ կյանքի ընթացքում մեկ հնդկական ֆիլմ եմ տեսել։ Եվ որը։ Դա տեղի էր ունեցել հեռավոր Սիբիրում, Կոլպաշևո գյուղում։ Ֆիլմի անունն էր Քտոյի կակ։ Ոչինչ այդ ֆիլմից չեմ հիշում, որտեվ կեսից քնել եմ շատ անուշ, բայց հիշում եմ, որ մարդիկ հուզված դուրս են գալի ֆիլմերից եւ Անուշ։ հիանալի։ Անստացվում է։ Իմ հեղուկ ածուխը խմեցի, մի քիչ նիհարացի եւ իհարկե մանրամասները դիշի Արմենիա Facebook-յան էջում։ Ոնց որ ես էլ Հեղուկ պետք է ածուխ անեմ։ Արեցիք երևում։ Կարող եք, այո։ օգտվեմ։ Խմեք եւ մաքրեք ձեր օրգանիզմը տոքսիներից։ Հնդկական պար։ Բնական է։ Դանդիա։ Գուջրատ նահանգի պարն է։ Դանդիա, դանդիա, դանդիա։ Ամենազարմանալին, որ ես երբեք չեմ առնչվել հնդկական ֆիլմերի հետ եւ Բոլիվուդի հետ, որ ես մեծացել եմ մի վայրում Երևանի, որը կոչվում է Հնդկաստան։ Նորմալ է ամեն ինչ։ Երրորդ մաս։ Ես էլ եմ Կինո այնտեղից։ Հայրենիք եւ Կինո Սևան եւ այնտեղ անդադար կարծես թե 24 ինչ որ Մենք եկել մեղավոր ենք դեմքերով խանգարելու։ եկան։ Փոքրիկ հնդկական աղջիկը եւ նրա Դուք շփվեք մի քիչ Հնդկաստանի մասին։ Չէ, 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 չէ։ Չէ, Всё, ավելացրա վրան, հերիքա։ Սա երում է։ Աննա ջան, Թող երա եւ ֆումա դարձեն։ Բայց ոնց որ կարելի է կրակը մի քիչ ցածրացնել։ Կրակը թե մի քիչ Բերանը կամ մի քիչ բացենք, հա։ Բերանը։ Անա, գնա վերցեք ձեր ամուսնուն։ Էլի ավելացրի։ Գնացեք։ Հա։ Ձերքով ջարդի ռուկոլան։ միսը դեռ եփված չի։ Չէ, մերն էլ երկված չի։ Հա, բայց իրանցն էլ եփված չի։ Ու իրանց լոլիկները մեծ։ Շատ վատ էին պատրաստել։ Կարծում եմ դա մենք չենք գուտի։ Հավը հիմա պետք է արդեն հանենք։ Մի հատ Ես էլ էդի լավ առաջարկում եմ խառնի։ նաև աղցանին ավելացնեք չորահաց բոնտիը։ Ուզում եք սխտորի համով, վասաբի համով, Սխտորի համով կարելի է օգտագործել։ սխտորի համով, խնդրեմ։ Այո։ Հիանալի չորահաց, որը ձևավորման ժամանակ պատրաստված վրան կլցնես, հա։ իսկական ֆրանսիական խրխրտան բագետներից։ Ձևավորման համար իդեալական։ Հենց վրան կլցնես ձևավորման ժամանակ։ Կարող եք փորձել։ Շատ լավն է։ Ներաղցան ավելի համեղ կսարքի։ Պատրաստած ուրեմն չորահացները կհոացնեն բոլոր գուրմաներին եւ բոլոր ոչ գուրման Հավան տղամարդկանց, որոնք որ սիրում են գարեջուր։ Հիանալի բան է գարեջրի հետ։ Եվ բոնչիեն բացի դրանից ունի նաև ֆիլոխմոր, շատ բարակ, լավ է։ որից կարելի է պատրաստել կացավենիք, Թավան միացրու։ Մեզ արդեն պետք է Կացան անջատի թավան միացրու։ Ժան-Պոլ Բոնտիե, ազատ մտքի թրիչք խոհանոցում։ Էդ էլ կտրատի։ Տակ, չի վառվում ձեր ձեռները։ Ոչ։ Դուք ոնց որ փոքր ժամանակ գնացել եք նաև Սվարկայի, ոչ միայն բարերի, այլ նաև Սվարկայի։ Այո։ Տակ, արագ, 6 րոպե մնաց է։ Սեղմեք, եկեք օգնեք։ 6 րոպե ունենք ան։ Հիմա չէ։ Ավելացրու յուղը։ Իմպերիա ֆկուսը հիանալի յուղն ենք օգտագործում, Այո։ որը չի պարունակում Խոլեստերին։ խոլե Ինչը- ամեն ինչ։ ամեն ինչ Էլ ինչ գիտի։ չի պարունակում։
Կենթանական յուղեր, միայն բուսական։ Միայն բուսական։ Այդ իսկ պատճառով բոլոր հնդկացիները կարող են Աներ ինքը կհալվի, դու սխտորը մանր կտրատի լցի նաև դրա դիետիկ մեջ։ սնունդի համար է Կտրատեն, սա թե հիանալի։ ճզմը։ Մանր, ոնց քեզ Ոչ ավելի միայն հարմար է արագ։ հնդկացիները, այլ հանդիկները։ Չի հասցնելու, չէ, հենա, նա 5 րոպե մնացե։ Չէ, էդի ոնց ինքը տապակվելու է, всё, պատրաստվում Բայ, է։ ինքը 5 րոպե մնացել, ինքը չի կարող հասցնելու այդ ամեն ինչը անի 5 րոպեվան մեջ։ Ոնց չի անի, կանի։ Չի կարողանալու։ Դու հավը արդեն լցրու թող ինքը տապակվի։ Այո, անշուշտ։ Ան այն լավ եղած կտորները ընտրի։ Չի լսում, հնդկերեն ասեք։ Աննա, Я. կտրեն։ Կտրեն, Աննա։ Որ չլսեն, կտրեն են անելու։ Тике. उन लोग को नहीं पता कैसे बोलनी है हिंदी में। नहीं वो जब पता है नहीं पता है बट मुझे अभी ये लग रहा है कि वो लोग 5 मिनट बहुत ज्यादा होते हैं वो सब कर 5 लेंगे। मिनट ज्यादा नहीं है उन लोग के लिए। आना बहुत धीरे धीरे नहीं, काम कर वो- रही है। देख सारा पानी डाल दिया। Yaz na hoya ka panuma ele ինքը արդեն Դե ամենից թափում է։ Հայ հե չետի բայց հասնելու են։ Արագացրու։ Զգուշ, Սկուշ։ այդ պահն։ Լավ։ Տարածի թող Ես ինքը լավ որոշել եմ այս տապակի։ մնացածն էլ լցնել։ Մենք չենք հաղթի, մենք չենք հաղթի։ Ես կարծում եմ մեր համով չի լինի։ Իա։ Եմ որ մի հատ խոսք կա մեր մոտ, ագրավ չես կռում ես։ Դե հիմա Հնդկաստանում եղել եք դուք։ Պատրաստվում եմ այս տարի։ Այս տարի պատասխան։ Ես եղել եմ Հնդկաստանում։ Այո, ինքը կարա պատմի ձեզ Հյուսիսային թե հարավային։ Հիմալայները տեսել եք։ Ոչ, ոչ։ Դելհիում եմ եղել։ Միայն Դելիում, պարզ է։ ես սիրում եմ Հայաստան Ես սիրում եմ Հայաստան Հիմա սոյայի սոուսը ավելացրու ան։ Սոյայի սոուս Սոյայի սոուսը ան, ժամանակ- էդի մի խառնի, սոյայի սոուսը ավելացրա, մեղրը ավելացրու։ Ու սկսի իրան լավ խառնել, որ ինքը կարամելիզացվի։ Հերիքա մեղրը ավելացրու, մեղրը, Կարամելիզացվում։ մեղրը։ Ու վերջում ծիտրոնը վրան կդնես, որ համը վերցնի։ Ու լավ խառնի, որ այդ ամեն ինչը համերը խառնի Մեղր իրար։ շատ եմ լցնում։ Հերիքա, հերիքա, դու հիմա իրան խառնի, որ Բայց ինքը ծիտրոնը։ էդի խառնի, հետո ծիտրոնը Ծիտրոնը դիր վրան։ վերջում, հա։ Ան խառնի։ Չի լս, ինչու՞ լսել ունակություն չունի։ Այս երեխան ոնց ա մեծանում։ Դուրը չի լսում։ Չի լսում ձեզ։ Բացարձակ։ Բա ում եք լսում։ Ծիտրոնը դիր վրան բերանը համով փակի։ լինի, ձեզ մեղավոր եք զգալու։ Ես գալիս եմ։ Ես Հիմա ինչ եմ անում։ ծիտրոնը ինչ որ բան պիտի անեի։ Ծիտրոնը դիր վրան։ Դանդաղ իր համար խառնումը պարունակությունը թավայի մեջ։ Խառնումը։ Ես էլ ասացի գնամ մի հատ արագ բնակները վերեմ, լցնեմ մեջը արագ վերջացնենք։ Գնա։ Գնա։ Այնտեղ ֆանատ ունեք, տեսեք։ 40 վայրկյան մնաց։ Աննա, սուխարիկները ավելացրու սալատի վրա, շուտ։ Ու մի անգամից բացում ես։ Արագ, ես եմ մատուցեք հլը։ Արագացրու, всё, հերիքա, հերիքա։ Okay, 29 վայրկյան շուշուտ։ Թավան, բացի, լցրա կողքը։ Սիրուն մենակ չկա թա կողքերից։ Լցրու։ Մյուսն էլ։ Էփել է հավ։ Ամեն մեկի վրա թարմ Այո։ ծիտրոն կդնես։ Էփլա։ 15 վայրկյան, Հիմա, 14։ հիմա։ Ահա։ Անպայման չի բոլորը լսեք։ Հերիքա, ան, հերիքա, արի։ Ամեն մեկի վրա թարմ ծիտրոն դիր մի հատ։ Ու վերջ։ 5 4 3 Բարկացրու։ 2 1։ Հասցրեցինք Այո, կարևորը, այդ այն որ մի բանը ծերը գրավ էր։ ծերին 3 2 1 ամեն ինչ ծրված էր։ Դա մնում է եփած լինի, ես Մնում է դրա վրա եփած եմ լինի։ հասկացում։ Բայց Կարող փորձել է եք։ ինձ թվում է բիրանից ավելի շատ է եփվել։ Այդ օքեյ, լավ։ Նշանակ։ Այո, դե տենց որ լինի, հա։ Ո՞րն եք տանում հակառակորդ թիմին։ Էս։ Դա, խնդրեմ, տարեք։ Կարծում եմ համեղ չի լինելու, մենք հաղթելու ենք Չէ, աննա ջան։ դուք այս երևում է որ համով է։ Այս սուխարիկների ես շատ եմ սիրում գուտեմ, բայց ձեր եփածը իմ կարծիքով այդքան էլ համեղ չի լինելու։ Լավ, էլի լավ։ Բայց ապրես, լավ աշխատում ես։ Ամ եղում եմ, ամ Լավ դեղում եմ։ արեցիք, լավ, ապրեք։ Լավ արեցիք։ Ձեր մաղթանքները շեֆ Խոհարարի։ Բարություն, համբերատարություն, աշխարհի ամենալավ բաները։ Да будет мир во всем мире։ Ինչպես կարող էր ասել Պրիամկա Չոպրան, Վիցիգդանա, Խոհարարը ապսեն բանա, ուտի զարման։ Ու զարգանա։
Այո։ ու զարգանա։ Այո։ Տեսնի ուտի զարմանա ու զարգանա։ Այո։ नजर जो तेरी लागे दीवानी हो गई दीवानी दीवानी हो गई Ռիսկ անենք։ Հա, կարծում եմ թունավորած չեն լինի։ Մի հատ փորձենք։ Ես սալատ չեմ ուտի, որովհետև շատ պարզ բնական սալատ է, լոլիկով սալատ են արել։ Ես քալ եմ օգտագործում։ Համաղը։ Ես նույնիսկ ավելի։ Okay, Մի քիչ միսը ավելի եփելու տեղ ուներ։ Հա, պրոստը մի բան ոնց որ պակասում է։ Ինքը լավ է, բայց մի բան պակասում է, այդ մի բան ինչ է, ես չեմ հասկանում, կարող է աստվածտա շեֆն էլ չհասկանա։ Ու ասենք այս սալատը որ սարքել են։ Սալատը շատ սովորական է, ես հաստատ չեմ փորձի։ Դաժե հա, անիմաստ, բայց ոչինչ, լավ, թող խատեր պահենք։ Իսկ սոխարիկները բնական է, որ ես շատ եմ սիրում կօգտվեմ։ Վարքյան։ Լոլիկա, սովորական լոլիկա։ Հա, նույն։ Այդքան բան։ Ուֆու, օքեյ։ Ինքը կարաս ուտես, բայց մի բան պակասում է։ Այդ ինչն է պակասում, Աստված գիտի, ու թող ինչա պակասում, թող չիմանա շեֆը։ Կարևորը մենք հաղթենք, մնացածը ոչ։ Չէ, էդի հետ, թող լավը հագնի, բայց Դե ինչ ասեմ, առաջի ուտեստը չգիտեմ, տես իմբիրոտ եմ տեստեր, տես մի խոսքով։ Տեսնենք երկրորդը ինչ ուտեստ է։ 3-2-1 Մեսի մի քիչ ավելի տեսքու տեստի նման։ Ունենք չերի լոլիկ, ոնց որ աղցան, չգիտեմ ինչով ռուկոլա է, ինչ է ռուկոլայով աղցան ու չեմ հասկանում ինչքան սխտոր, էդի սխտոր է, լավ։ Հավի կրծքամիս, համեմված, լավ տեսնենք ինչ է։ Դեմ ես հասկանում, հավի միսը իմ իդեպ բանով, սոյաով են համեմել, տապակե, ես ինչու։ Հարամար է ծետի, չգիտեմ, ահավոր էր այդ սալատը, կծու, թթվաշ ու չգիտեմ, կսա այդ համ տաղավար կհասկանամ թեման, շնորհակալություն։ Սիրելի մասնակիցներ, պարոն Արբի Ղարախանի մարդ, որ հնդկական խոհանոցի խոշոր մասնագետ է նաև, որովհետև սիրում է, պատրաստում է եւ մի քանի անգամ զարմացրել է, ասում եմ, հնդիկ խոհարարներին նաև։ Պարոն Արբի, ինչ կասեք մեր այսօրվա հայ եւ հնդիկ խոհարարների մասին։ Բարս, ողջույն, ոնց եք։ Ողջույն, լավ, շնորհակալ։ Ես աշխատում լավ է։ Հիմա սկսենք տեսնեմ ով ինչա պատրաստել, սա ով է պատրաստել։ Ես։ Հասկացա, ինչ եք ուզում ստանայք։ Մի քիչ ուրիշ բան։ Ոչ Համոբան։ ստացվեց։ Համոբան։ Քունջութն ենք մոռացել։ Ինչը։ Քունջութը։ Բերել եք ու Որտեղ։ չենք լցրել։ Պետք է որ հավը կարամելիզացվեր, մենք էլ քունջութ ավելացնեինք։ Սոյաով կարամզի։ Մեղրել կար հետը Էսի։ աղցաներ։ Գիտեմ, նման է, բայց ինչ է մեջը։ Ինչ էր մեջ, այո։ Բոլոր հարցերով իրեն։ Ռուկոլա, լոլիկ, ընկույզ, սոուսն էլ Այդ եմ ուզում։ Ձետ, կիտրոն, սև ածած պղպեղ, ես ասում եմ ինչ։ Աղացած պղպեղ ես թվում է մի քիչ շատ եմ Մի քիչ չէ, լցրել։ ոնց ինչ կար ընդեր պավիլյոնում լցրա, որտեղ Գիտեք ինչի, որովհետև ինձ թվում է ես 2 անգամ լցրեցի, մոռացա որ մի անգամ։ կներեք, Այն որ կտեսնեք իմ դեմքը, երբ որ համ տեսել եմ ու տեստը, որտեղ եթե հիշողությունս Բայց կծուն ճիշտ օգտակար է։ Ես շատ լավ դա գիտեմ, բայց ամեն ինչը չափ ունի օգտվելու համար, հասկանում եք, էս ինչ է։ Սա ինչ է։ մենք փորձել ենք դա պրոստը բիրյանի սարքել, բայց չի ստացվեց, որովհետև Մենակ բենա ստացվեց։ Բենու յանին է ստացվել։ Դաժե բոել չի ստացել, Յանի բրյանի էլի։ Յանի բիրյանի։ Բիրյանի ուզում եք ստեղ ստանայիք։
Հա, ստանք Այս դիչու չէ։ ժամահատվածում։ Դե մենք մի քանի սխալներ արեցինք, կարանք մի քիչ։ Քանի չի ցավոտ։ Հա, շատ բաներ զգալ արեցինք։ Էսի դու որ հիմա վերադառնաս ազգի պատիվ ես տարես։ Թե դու ազգի պատիվն եմ խաղացել։ Դա հուսով ենք, որ 1.5 միլիարդ Հնդկաստանում 34 միլիոնը կդիտեն այս ծրագրը։ 10%-ը որ տենա հերիք, այն հետ չի Դե կարող գնալ։ գոնե 3.5%։ Իրան հետ չեն։ 2.5-ից 5-ը որ տեսնի, այդքան տենց ծավալուն աղմուկ չի Իմ բացում։ ամենասիրած ու տեսնա, Սաղ այսինքն մեղավոր դու պատրաստում ես։ եմ։ Այդքան դանդակ էր, ասու էսի Բայց բերել։ չգիտես բիրյանի ոնց են պատրաստում։ Հրավիրում ենք ձեզ։ Հրավիրել են, այո, հրավիրել Իրանի Մի անգամ եկեք, որպեսի տենա, մեջի որ ստեղ, այսինքն նենց է ստացվում իշտ են տալի։ Ես առաջարկում գնանք Ռաուլես տուն եւ դուք պատրաստեք։ Չէ։ Տենց կարող ենք անել։ Իմ կարծիքով որ մենք պատրաստենք, հետո Հա, թո այս տպավորությունը կորի, էլի, կանոնավոր։ Այս տպավորությունը դառավ Այս տպավորությունը երբեք չի կորի, ես համոզված եմ, այո։ աղցանը վան չէր։ Այսօր չգիտեմ, տես մի շատ դժվար է։ Չեմ էլ հիշում որն է աղտը, գիտեք, չէ՞։ Չեմ հիշում որն է ընտրել։ Չեմ հիշում որն է։ Իրականում էական չի հիշում է պարոն Արբին թե չէ, որովհետև այստեղ թաքնված է այն ինչ որ ինքը այնտեղ ասել է, մարդիկ որ բերել են գիտեն, ինչ են չոցա, այն պահն է եկե որ մենք ձեզ նվերներ ենք հանձնելու եւ նվերներ հանձնելու ժամանակը միշտ շատ է։ Նվերներ առաջին հանձնում է մաքսիմում միլկը, որ քաղցրացնի մեր կծու եւ թթու կյանք։ Մաքսիմում միլկը ապարում է հնդկական բարեր ըստ երևույթի։ Հեսա որ մի հատ լուտի էլ չի բարի։ Լավ է, մաքսիմում միլկը բերան չունի որուտի։ Չէ, բայց ինքը որուտի չի։ Հա, ինքը որուտի։ Վերջում ծրագրի Բարենք վերջում։ փորձել տանք, հա, չկա։ Так։ Բայց իրոք մենք ուզում ենք պարոն Արբի հատկապես ձեզ եմ ասում, քանի որ երբ որ ուսանողը Հնդկաստանից գալիս է եւ բժշկականում սովորում է, նաեւ ինքը ստանում է Ռեզուլտատը է սա։ Չէ, ռեզուլտատի հարկը էս չի, պրոստը չի ստացվի, այսօր վատ օր է։ Իմպերիալիստի կողմից, հա։ Երբ որ ուսանող գալիս է Հնդկաստանից եւ սովորում է, Ինքը ոչ թե միայն դիպլոմա է ստանում ընդհանուր բժշկության, նաեւ ինքը դառնում է իրոք լավ քոհարար, որտեղ ինքը իր համար պատրաստվում է, որտեղ մենակ այստեղ սովորում է։ Ու իսկ դրա համար շատ լուրջ, ուզում եմ մի անգամ, որ դու գաք Ինչ եք սովորել բժշկական։ Ինչ եք։ ներքին օրգաններ։ Դա էլի։ Խնդիրները լուծվող խնդիրներ են, պարոն Արբի։ Ես հասկանում եմ ինքը ոնց է այդ ամեն ինչը իր համար Այելոյի կողմից նվերներ։ ինքը լավ վարժվել է ընկերների Միգուցե։ Այո։ Տեսականի օրգանների խնդիրներ, մասսողական խնդիրներ, Հեղուկ ածուխի կողմից նվերներ։ Բռնեք, Ռաուլ վերցու կնոջը ձեռքից։ Ծանրությունը, այո, թե դուր։ Կնոջը Ռահուլը ստրես է տանում։ Այո, դե ինչ, սիրելի հերոստադիտող, գրանցվել է շատ հեշտ է մեր խաղին, գրանցվելու համար մտնում եք մեր Facebook-յան էջ այնտեղ եք գրանցվում, կամ էլ Շանթի պաշտոնական կայքում գրանցվում եք, թողում եք ձեր հեռախոսի համար, ձեզ մի անգամ այդ զանգահարում են հետ, գալիս եք մասնակցում եք կաստինգի, իսկ հետո դառնում ենք մեր հիանալի խաղի մասնակից, կարող եք ստանալ նվերներ եւ հաղթել մեր այսօրվա ձեր այսօրվա խաղում։ Հիմա պարզենք թե ով է հաղթել այսօրվա ձեր խաղում։ Կապույտներ, ով է հաղթել։ Կապույտները։ Կապույտներ, կարմիրներ, կապույտները։ Աննա, դուք ել եք միակարծիք ձեր ամուսնու։ Այո։ Հա դեր։ Փաստորեն հաղթել են կապույտները, պարոն Արբի։ Հաղթել եմ ես ոչինչ չեմ պատկերացնում ես։ Ես քան հաղորդումից հետո sense կանգնած Այո, դες կարելի է փոքրիկ մեդալ տալ, կամ մեծ։ Կարակ ինձ տանեք քննարկեք ձեր բժշկական։ Տարան, եւ իսկապես հաղթել են կապույտներ այսօր։ Կապույտներ, շնորհավորում ենք ձեզ, այս հիանալի նվերը ձեզ, բռնեք, շնորհակալություն։ Շնորհավորում ենք ձեզ։ Սիրելի Ռաուլ եւ իհարկե Աննա, շնորհավորում ենք նաեւ ձեզ, ավել պակաս պարոն Արբի կներեք, դե հիմա կյանքա մի բան մամայի բացն ուրիշ է, մամայի կամած ուրիշ է, մամայի պատրաստածը ուրիշ է։ Ռաուլը ձեզ խոստանում է։ Շնորհակալություն այսօր։